Պարոն Խաչատրյան, քիչ առաջ իշխանական պատգամավորները լրագրողներին մեղադրում են, թե ինչու ենք մենք, օրինակ, եկեղեցու թեման օրակարգային դարձնում եւ նախագծերից չենք խոսում։ Մեղադրանքը մեզ էր ուղղված, հիմա մենք ենք օրակարգ դարձրել եկեղեցու հարցը, եւ երկրորդ, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Հայաստանը բռնապետական երկիր է դարձել։ Նիկոլ Փաշինյանը եւ ընդհանրապես ԿՊԱ-ականները մշտապես ասում են, դե եթե բռնապետական ենք, դուք էստեղ ինչ գործ ունեք, ոնց եք խոսում։ Հիշեցնեմ, որ ավելի վաղ էլ ասում էր, բոլորդ եթե հավատամ մամուլին, ինչ ամեն ինչ գրում են, դուք բոլորդ ԱԱՑ պատվալներում կլինեք։ Այնպես որ սպասենք, հա, երևի։ Ռուզան, իսկ բռնակալական երկրներում էլ ինչպես է լինում։ Եկեղեցուն են ճնշում, ընդդիմությանն են ճնշում, մամուլին են ճնշում։ Գիտեք, ասում է, չես կարող լինել կիսահղի, չէ՞։ Եւ մամուլը չի կարող լինել կիսաազատ։ Ինքը կամ ազատ է եւ գրում է բաներ, որը մեկին դուր է գալիս, մյուսին դուր չի գալիս, կամ պրավդա է, որը գրում են, ինչ որ Կրեմլից ասում են գրի։ Հիմա որպես ազատ մամուլի ջատագով ես ասում եմ, այո, գրեք, իմ մասին էլ գրում են, չէ, բաներ, որոնք իմ դուրը չեն գալի։ Բայց ես հասկանում եմ, կամ կա այս այլընտրանքը, կամ կա պրավդան, Трибуна Люду, Работническое дело, լավ, դրանք այլընտրանքը։ Այնպես որ ինչի՞ եք զարմանում, որ բռնակալական երկրում մարդիկ իրենց պահում են ինչպես բռնակալական երկրում իշխանությունները։ Հիմա մյուս հարցին։ Եկեք սովետի ժամանակվա մի անեկդոտ պատմեմ։ Ուրեմն Նադեժդա Կրուպսկան գնում է պիոներների հետ հանդիպան եւ ասում է. «Լենին պապիկը շատ բարի ես»։ Պիոներներից մեկն ասում է. «Բարության մասին մի բան կպատմեք»։ Ասում է. «Դե մի անգամ ինքը Սակոլնիկիում նստած գիրք էր կարդում, երեխեքը ֆուտբոլ էին խաղում, գոռգոռում էին, Լենինին ջղայնացնում էին, վեր կացավ, ասում, մեկին բռնեց, նենց տվեց, նենց քիթից արյունը ֆշաց»։ Ասում է. «Լավ, բա դրա բարությունը ո՞րն է»։ Ասում է. «Կարար չէ իրան էլ սաղ ընտանիքին էլ գնդակը արեր»։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, լինելով իր էությամբ նեոբոլշևիկ, այդ նույն վարքագիծն է դրսևորում։ Գոհ եղեք, որ դեռ շնչում եք։ Եվ դա նույն բռնակալական երկրում բռնակալի վարքագիծը։ Այսինքն բռնակալական երկրում բռնակալի վարքագիծը հենց դա է։ Զարմանալու բան չկա։ Հարց կա, մի հարց ու վերջ, Սիրիկ, խնդրեմ։ Քանի որ որպես լրագրող եմ հանդես գալիս, այլ ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուստի Ռոբերտ Քոչարյանի օրոք իմ ապրած ապրումներով երևի թե չկիսվեմ, այդ բռնակալական երկրում ապրած քաղաքացու ապրումները նկատի ունեմ, ինչևէ։ Հիմա որպես լրագրող, որը իրեն համարում է ազատ մամուլի ներկայացուցիչ, պարոն Խաչատրյան, խնդրում եմ ասել, մեջբերումները, որ արեցիք QST փաստաթղթից, դրա օրիգինալի կոպիայից էր եւ ինչպես է այդ կոպիան հայտնվել ձեր ձեռքի տակ եւ ինչու ամբողջական փաստաթուղթը չեք հրապարակել, այլ միայն որոշակի հատված։ Պարոն Խաչատրյան, ձեր թույլտվությամբ նաև երկրորդ հարցը որպես շարունակություն։ Ժամանակին Առավոտ օրաթերթը տպագրել էր ներքին շրջանառության համար, ՀՅԴ ներքին շրջանառության համար կազմված մի շրջաբերական 55 թվագրված, որտեղ ձեր մտահոգություններն էիք հայտնում, այսինքն դաշնակցական ձեր գործընկերները, կետերով չանցնեմ, որովհետև շատ ընդգրկուն է, միայն մի մեջբերում. օրվա իրավիճակից եւ միջազգային իրողություններից ելնելով, եթե այսօր հրաժարվում ենք ազատագրված տարածքներից, կարող ենք հրաժարվել Հայ դատի պայքարից։ Այս ուղով առաջ գնալու դեպքում երկիրը չենք դնելու նորանոր աղետների առաջ։ Փաստորեն ժամանակին ՀՅԴ-ն դեմ էր QST փաստաթղթին, հիմա տարիների հեռվից ասում եք, որ այն մի հոյակապ փաստաթուղթ էր, որը Ադրբեջանը վիժեցրեց։ Այդ ինչ փաստաթուղթ է, անկեղծ ասած, չեմ կարող ասել, չգիտեմ։ Չեմ բացառում, որ այսպես կոչված 004-ի նախնական վերսիան ա եղել։ Հիմա ձեր հարցին ի պատասխան, իհարկե, պատճեն ա։ Ես որտեղից ունենամ հենց այն թուղթը, որը ներկայացվել էր, Քիվեստում դրվել էր նախագահներ Քոչարյանի եւ Ալիևի սեղանին։ Պարզ ա, չէ՞, որ դա պատճեն ա։ Որտեղից ինձ իմ անձնական արխիվներից, որոնք երկար ժամանակ պահել եմ։ Իմ սեփականությունն է, ծագման մասին ինչ խոսեմ։ Բայց եթե իշխանություններն ասում են, որ դա կեղծ փաստաթուղթ է, ուրեմն պետք է ասեն իրականությունը որն է։ Եթե ասում են սա իրական փաստաթուղթ է, պետք է ասեն, որ այդպես իրական փաստաթուղթ եղել է։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծում է բոլոր փաստաթղթերը, ի դեպ իմ հարցը, որ ես իրան տվեցի ազգային ժողովում, ինչ ասացի, ասկին ամեն ինչ կբացահայտել եք, նշանակում է ոչ մի բան այլևս գաղտնիք չէ։ Բայց եթե որոշեն, որ գաղտնիք է, եւ ես գաղտնիք եմ բացահայտել, ես, Նիկոլ Փաշինյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի հայտնվենք նույն բանտախցում։ Շնորհակալություն։